Bağırınca sinirli güler. Ahmet Sek, Bağırınca sinirli güler. Ahmet Sek, Bağırınca sinirli güler. Ahmet Երկես սովորեցնում են, բայց դու ծարավ չես կամ պատրաստ չես ընդունել գիտելիքի և հմտության դուրմը, ապա ձևը սկսում է գերիշխել բովանդակությանը։ Երբ ինքդ ես փնտրում գիտելիքը և ուսուցչիդ, ու բախտդ բերում է, գտնում ես նրան, ունենում ես բովանդակություն, որը ներդաշնակ է ձևին։ Պարտությունը հաղթանակի ձևի մեջ քողարկելը հղի է նոր պարտություններով։ Հաղթանակը պարտության ձևի մեջ կողարկելը, նույնպես հղի է պարտություններով։ Ճանաչած, ընդունած, պայպայած հաղթանակը դառնում է հաղթելու դաս։ Ճանաչած, ընդունած, հետազոտած, վերաիմաստավորած պարտությունը դառնում է դաս և դառնում է հաղթանակի նախապայմանը։ Թալե պարաբերեն նշանակում է աշակերտ սովորը։ Թալեբը չի վերանում անընդհատ սովորել, սխալվել, նախընտրելով սովորել ուրիշների սխալների վրա, այդ ժամանակների, այդ ժողովուրդների, այլ մարդկանց։ Միայն հավերժ ուսանողը, հավերժ պրպտողը, հավերժ հետազոտողն է մոտենում ճշմարտությանը, գտնում բանալիներ թե իր, թե այլոցանար։ Այն մարդը, որը հագեցել է սովորելուց, դառնում է ձև, ֆուտլյար։ Մենք այսօր եկել ենք այստեղ կարևորելու բովանդակությունը, և այդ բովանդակությունը մենք կարևորում ենք առնվազն Հայաստանում կայացած բրենդների հետ։ Արարատ Երևանի կոնյակի գործարան, Jaguar, Marriott, Team Telecom, Armenian Helicopters, Grand Tobacco, բոլոր այս բրենդները իրենց բնակավարներում ստեղծում և տարածում են գործի մշակույթը։ Ինչն արտացոլվում է նրանց հակափխրուն լինելով, սև կարապներին հաղթահարելու պատրաստակամությամբ, պատահականության խափանքներին չտրվելով և սեփական մաշկը խաղադրույքին դնելով։ Ես ներկայացնում եմ իմ գործընկեր Կողք հիմնադրամի ղեկավար Արման Բարսեղյանին։ Ինքնայիք և պարոնայիք, ուրախ եմ ողջունել բոլորիդ Կողք հիմնադրամի խորհրդի անունից։ Գործընկերս խոսեց բովանդակության և գրքի մասին։ Սակայն ինչու ընտրեցինք Թալեբը, չէ՞ որ հազարավոր հեղինակներ կային, որոնց բովանդակությունը գուցե չէր զիջում Թալեբին։ Թալեբի ընտրության գլխավոր չափանիշը դրա օգտակարությունն էր իրական կյանքում, պրակտիկայում։ Գաղափարները, կոնցեպտները և մտածողության կերպը, որը Թալեբը ներկայացնում է, օգնում է, որ խուսափենք մտածողության սխալներից, բացերից, թերություններից, և միայն այդ պարագայում մեր ապագան կարող է շահեկանորեն տարբերվել մեր ներկայից և անցյալից։ Թալեբի գրքերի շնորհանդեսը և այս միջոցառումը նույնպես պրակտիկ օգտակարություն ունի։ Այս միջոցառման ընթացքում հավաքագրված ամբողջ միջոցները ուղղվելու են Հայաստանի մարզերում ֆիզիկա-մաթեմատիկական և ինժեներատեխնիկական կրթության զարգացմանը, քանի որ մեր կողմից այդքան կարևորվող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը առանց ֆիզիկա-մաթեմատիկական հիմքի և բազայի իրականում հեռանկար չունի։ Մենք վստահ ենք, որ դուք էլ կաջակցեք մեզ, որպեսզի այդ ուղղությամբ մեր նախատեսած նախագծերը իրականություն դառնան։ Եվ վերջում, բնականաբար ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր գործընկեր Երևանի կոնյակի գործարանին, Team Telecom-ին, Arm Heli ընկերությանը, Fora Premium ընկերությանը և Marriott Armenia-ին համակողմանի աջակցության համար, որի շնորհիվ այս միջոցառումը այսօր իրականություն դարձավ։ Մենք հրավիրում ենք բեմ մեր գործընկեր գաղափարակից, հիմքում ես ամեն ինչի կանգնածեղել, Տիգրան Մանսուրյան։ Երկո հարկերի բարեկամներ, ես ուրախ եմ, որ այս երեկոն կա մանավանդ իր հեռահար նպատակներով, իր լիցքերով, որ ուղված է ամիջապես վաղվա օրվան,
Այսօրվա դժվարությունների ու անակնկալների ֆոնին կա այսպիսի մտահղացում եւ ծրագիր։ Ես այս բաները ասում եմ ուրախությամբ, հավատալով իմ բարեկամների աշխատանքին, քանի որ առիթ եմ ունեցել Կողբ գյուղում Թումոյի կառուցման ընթացքին հետևելու, դա իրոք շատ գեղեցիկ մի ծրագիր է, որը մեր աչքի առաջ հառնում է։ Իմ դերը այս երեկոյի ընթացքին համեստ է։ Ինձ խնդրել է կազմակերպել մի համերգային ծրագիր, որը պիտի համապատասխանի այս հրաշալի գիտնականի Նասիմ Թալեբի գրքերի շնորհանդեսին Հայաստանյան հրատարակության հայերեն թարգմանության։ Այսպիսի մի տոնական երեկոյի համերգը կազմակերպելը ես սիրով ընդունեցի, և հիմա ձերդադին պիտի ներկայացնեմ մի տարօրինակ համերգային ծրագիր, ինչու տարօրինակ, որովհետև այս անակնկալների գիտական տարօրինակ բախումների սովորականի դուրս գալու և ընդունելի դարձնելու այս ընթացքին հետևելով, պետք էր, որ այդպիսի մի համերգ լինի, որտեղ Կոմիտասը և Ստրավինսկին իրար հաջորդեն անմիջապես, եթե այստեղ միտեղ պարադոքսն է, մյուս տեղում սրամտությունն է, եթե միտեղ ծայրահեղ ուժն է, ասիմետրիայի ուժը, մի ուրիշտեղ ռիթմի բազմազանությունն է արտակարգ հետաքրքիր, հետևաբար իրար զուգորդվել են այստեղ թե հայ երաժշտությունը, դասական անշուշտ առաջին հերթին Կոմիտաս, նաև Միրզոյան, այստեղ հնչում է մի շատ հետաքրքիր գործի ավարտ, ես ներողություն պիտի խնդրեմ, եթե դասական դարձած բաներ պիտի կրկնեմ, բայց այն երեկո Փարիզյան այդ համերգասրահում երբ հնչեց այս փոքրիկ բեմական արը, որ պիտի ներկայացվի, հսկայական հուզում և աղմուկ եղավ այն աստիճան, որ երաժշտական հեղինակը հրշեջների դռնից փախավ, որովհետև այդպիսին էր դահլիճի տրամադրությունը։ Դա հիմք դրեց նորագույն երաժշտությանը, խոսքը Ստրավինսկու Սրբազանգարում բալետի մասին և հատկապես ֆինալի, որին նվիրված հարյուրավոր էջեր կան, տարբեր մտածողների, տարբեր վերլուծողների։ Այսպիսի մի փոքրիկ չափերի մեջ ընդգրկելի մի համերգ, համերգային ծրագիր, որը կավարտվի ին մի սոզագործությամբ, որ քիչ հայտնի է և կոչվում է Ալեգրո Բարբարո, Դավ Ջութակի և Դաշնամուրի համար, ձեզ բարի վայելք և լավ երեկոյի մաղթում։